1993 թվականին կառուցել ենք այս խանութը ամուսինս Ռոստոմ Դարփինյանը սեփականության իրավունքով փոքրիկ բիզնես ենք դրել եւ նորմալ աշխատել ենք մինչեւ 2007 թվականը 2007 թվականին մի գեղեցիկ օր մեզ ներկայացրեցին մեզ կանչեցին դատարան եւ խաբերության զոհ դարձանք ընկանք քաչքշուկների մեջ դատական ացիանների դռները ծեծեցինք եւ պարզվեց որ այդ քաչքշուկների արդյունքում ստացվեց այնպես որ ապօրինաբար օրենքի միջոցով դատարան միջոցով բայց ապօրինի վճիռեր դա իրենց ներկայացնում մենք զրկվեցինք մեր սեփականությունից արդեն լրանում է 9 տարին որ մենք անընդհատ բողոքներ ենք ներկայացնում եւ ստացվում է արդյունքում դրանք ապարդյուն են սկզբում մեզ ինչ-որ հուսադրող պատասխաններ են լինում մենք էլ մեր ճշտության մեջ համոզված ենք լինում բայց վերջում գալիս ենք մենք ստանում ենք շատ նմանօրինակ նմանատիպ պատասխաններ ձեզ ներկայացնեմ միայն վերջի դիմումը դիմումի պատասխանը Վանաձոր քաղաքի գլխավոր դատախազ Շարմազանովից որտեղ նշվում է որ ճիշտ է Խանութը մեզ է պատկանում ամուսնուս Դարփինյան Ռոստոմին։ Սուտ մատնություններ չկան, սուտ վկայություններ չկան, բայց այժմ այն պատկանում է Շահվերդյան Հովանեսին, բայց չի նշված ինչի հիման վրա, որ որոշումների հիման վրա, որոնք են արդարացնում այդ որոշումը, այդ վճիռը։ Ուրեմն ինձ մոտ է գտնվում մեր սեփականության վկայականը, սեփականաշնորհման անշարժ գույքի սեփականության վկայականը եւ ճիշտ ասած մենք սա հետ մեծ հույսեր ենք կապում եթե այն այժմ մեզ չի պատկանում խանութը առաջին հերթին ես սա համարում եմ մարդու որպես սեփականության իրավունքի մեծ ոտնահարում օրենքի մեծ շրջանցում մենք ունենք այդ վկայական մենք դա ձեռք ենք բերել օրինական ճանապարհով եւ այսօր կանգնել եւ առանց իմքի ասել որ դա իլևս ձերը չի մենք ցանկանում ենք ինչ-ինչ նպատակներով նվիրել ուրիշի Ես չգիտեմ, ով իրավունք ուներ այս երկրում, իմ ունեցվածքը, իմ երեխայի հացը վերցնել եւ նվիրել ուրիշի։ Չէ՞ որ ինքը իր նվերի համար իր ունեցածից պետք է նվիրեր։ Խանութը այժմ գտնվում է ողբալի վիճակում, որովհետեւ մենք չենք կարողանում նույնիսկ մուտք գործել։ Շահվերդյան Հովիկը, որը իրեն տեր ու տիրական է համարում, սեփականատեր է համարում, չգիտեմ, անխղճորեն ասեմ, անամոթաբար ասեմ, անպատասխանատու ձևով ասեմ, լրիվ ավեր է դարձրել խանութը, լրիվ, նույնիսկ անծանոթ մարդու լացն է գալիս, չի կարելի, չէ որ սա շինություն էր, չէ որ սա աշխատանք էր, տարիների աշխատանք էր, չի կարելի, մարդը սկի իրավունք չունի իր ստեղծածը ջարդելու, ուրիշի ստեղծածը ջարդելու իրավունք չունի, եւ մենք ոչ մի ձևով, ոչ մի վարկածով, ոչ մի ձևով չենք կարող այդ մարդկանց, չեմ ասում պատասխանատվության ենթարկել, այլ մեր արդարությունը, մեր ճշմարտացությունը ապացուցել եւ գոնե տեր կանգնել մեր մի փոքր ունեցվածքին։ Պնդիմում ենք դատախազությանը, որպիսի քրեական գործարուցվի եւ այն մարդիկ, որոնք ստեղծել են այս խաբերությունը, այս ճիլաշփոթը, այսքան փաստաթղթերի խեղաթյուրումը պատասխանատվության ենթարկվեն։